Այս պահեմ։ Էստի մեղ կա վրեն տված։ Տակը դվար ցկի տնամ։ Տա կդզվի։ Էվելա, բայց։ Լավ, լավ։ Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այս գործերը շարունակվում է։ Ու տեսակ թաթուլը մի քիչ չէ լավ էլ ջղայնացած է։ Գիշերը անասուններ են եկել, չափար է մտել։ Դե անասունները անասուններ են, կենդանիներ են, ու որտեղ ուտելու, արածելու բան ա լինում, այդ ուղղությամբ են գնում։ Հիմա պիտի մենք մեր այգին ամրացնենք, պնդացնենք, որ չգան։ Այս ժամանակ, քանի որ դեռ մայիսը չկա, կենդանիներին բաց թողած ա լինում, բայց մայիսի սկզբից 4-ին, 5-ին, 6-ին, չգիտեմ, էլի կա, ամեն տարի տարբեր օրեր են որոշում, հայտարարում են, որ արդեն էլ ճիշտն ասած գրական տարբերակը չգիտեմ են ինչա կոչվում ու որ բառը որ մենք օգտագործում ենք, երևի թե հայերեն չի չասեմ, այդ ժամանակվանից արգելվում է կենդանիներին, կովերին, անասուններին խոթարքներում արածացնել։ Իսկ հիմա թողած ա, ով որ կենդանին որտեղ ուզում ա, արածում ա։ Կան հատուկ արոտավայրեր, որտեղ որ պիտի արածեն, այնտեղ արգելված չի, բայց խոթարքները որպեսի արդեն լավ աճի խոտ լինի, հնձեն, ձմեռվա համար պահեստավորեն, այդ տարածքներում մայիսի սկզբից արգելվում ա։ Հիմա մինչև այդ օրերը գալը, քանի որ արդեն այգում որոշ ցանքսեր ունենք ու իհարկե ոչ միայն ցանքսերը, գալիս ա հասնում տան հայատ, բակ ու այնտեղ երբ տրորում են, ոտնատակ են տալիս, մի խոսքով իրանց չի կարելի այդ տարածքներ գալ, դրա համար այգին պնդացնում ենք ու մեծ այգի ունենք, ճիշտն ասած, որ ուզենանք ամբողջ այգին թազա սետկա առնենք, նոր սետկով չափար անենք, մեծ թվեր ա կազմում, տենց քիչ-քիչ մի կողմից սարքելով գալիս ենք։ Հիմա մնացել է այս մի հատվածը, էս էլ որ սարքում ենք, արդեն իսկական խղճներս հանգիստ անցնում ենք մեր ցանքսերին։ Ինչ ան, բայց ալավ։ Այսքան ձիգը որ չի դրա։ Տակ գցեմ մի անգամ, տակ գցենք նոր։ Մի հատ էլ։ Դե քանի որ Թաթուլին օգնող ունի, ես գնամ մի հատ ցանքսերից նայեմ։ Նարեկս պարապմունքի ա, դրա համար ստեղ չի օգնում չի, բայց երեկվա իրա սարքած չափարն ա Թաթուլ նորից սարքում։ Գնանք համ ճուտիկներից կերակրենք, համ էլ ցանքսերս մի հատ նայեմ, թե ջրելու ա, իմիջիայլոց էս եղանակը նոր-նոր մի քիչ արև դուրս եկավ, առավոտից մառախուղ, Շամշադինին բնորոշ եղանակ էր, ու այս քանի օրը նորից այդպես ա։ Այս տարի հետ ա ընկնում շատ գյուղացու գործը, ճիշտն ասած, որովհետև դեռ չի տաքացել, դեռ տանը վառարան ենք վառում, պատկերացրեք։ Էս էն ինչի ծառ էր, հիշում չեմ, բայց տեսեք ինչքան սիրուն ա ծաղկել արդեն։ Բա, էս ինչ անուշ հոտ ունի։ Էսա Թաթուլը որ գա կհարցնեմ, էս ինչի ծառ էր, չեմ հիշում։ Մեր այգում չի, արմատը հարևանի այգում ա, բայց մեր այգու եզրը էսպես սիրունացնում ա, համ էլ էս եզրերին դրված ծառերը պահում են, որ հողը չիջնի, փուլք չտա։ Շատ էր համով հոտը։ Օխայ, հարբել կարելի ա, հարբել։ Սիրելի հետևորդներ, այն սիրուն ներկա ծաղկամանս դարձել է երկուսը, տեսեք, Թաթուլը մի հատ էլ ա սարքել, ինքն էլ հող ա բերել, երկուսի մեջն էլ լցրել, մնում ա ծաղիկ ցանեմ։ Ճիշտն ասած, չգիտեմ ինչ ծաղիկ եմ ցանելու, երևի թե շատ որ գունավոր լինում են դրանցից, որ այս տարածքը նախշուն գունավորվի, բայց այն մեկը խոստանում եմ սիրուն կներկեմ, էլի կաշխատեմ սիրուն ներկեմ ու էլ եմ ուզում սարքի։ Գոնե մի հատ էլ սարքի, մեկն էլ էս փոքր այգուս դուռը էս ա, մեկն էլ դնի կամ երկուսն էլ դնի են ղոլեն։ Ճիշտն ասած, ուրիշ տարբերակներ էլ եմ ընտրել, պարզապես դժվար ա ավելի սարքելը։ Որ լավ համոզենք, կսարքի։ Դժվար ա որ համոզվում, որ սարքի, բայց որ սարքում ա, հետո իջնում գալի տնում սիրուն ա, տնում ես, որ իրան էլ ա դուր գալի, ուղղակի դե ասում չի էլի։ Եկեք գնանք տնանք, ցանքսերս դուրս ա եկել, թե չէ, մի բավականին ժամանակ ա անցել ձեզ ցույց տալուց հետո, ու մեկ էլ ներքև այգու ներքևում, այստեղով քանի որ ճանապարհ ենք սարքել, տանտակով, որ գա մինչև աստիճանների մոտ, այստեղ ճանապարհ չկար, միայն ոտքի ճամփա էր, այսինքն հիմա արդեն մեքենան կարա գա։ Այնտեղ նույնպես բացել էինք, պոկել էինք, փետից սարքած դուռմուռ էր, երկաթից Թաթուլը սվարկա է արել, սարքել, մանր սետկա կպցրել, որ էլի կենդանիների դեմն առնենք այդպես։ Հիմա քանի դեռ չի ժանգոտել, էն էլ ենք ուզում ներկենք, իհարկե ձեզ հետ միասին, ու սիրուն գունավոր նախշուն գույներով։ Այնքան շատ գործ ունենք, ես նստել մի ժամ ճառ եմ ասում, գնացինք։ Ահա, գնացինք։ Օպա։ Օհոյ։ Գարոխ սել ա դուրս եկել, վայ Աստված։ Էն չլի ճուտիկ ա քանդել։ Դեռ հիմնական չենք ամրացրել էս այգու ամեն մասերը, ու ճուտիկներս դեռ քանի որ դեռ փոքր են, էս էլ մին, այ ջվիցդ բռնիլ է մրեսին։ Այ այնպես տակը բաց ա, տակով գալի գնում են, չնայած մենք հեսա պիտի տեղափոխենք, իրանց հատուկ հավաբուն ունեն վերևում, այնտեղ էլ էր աշխատանք անելու, դրա համար բերեցինք էստեղ, համ էլ, ինչպես արդեն ասել եմ, եղանակը մեր մոտ ցուրտ ա դեռ, ընդի սաղ ցանքսեր մանքսերը սա էլի հավաքելու եմ, սիրուն հավաքած էլ ցույց տամ։ Տանելու եմ վերև իրենց հավաբունը, համ էլ էստեղ չեն քանդի ու չեն փչացնի։ Հիմա ձեզ ցույց տամ դուրս եկած գարուխս։ Իհարկե հիշում եք, որ մարկեր եմ արել ու մարկի և աջ կողմում ցանել և ձախ կողմում, ինչպես ասել եմ, իրար հետ բարձրանում պատ են կազմում ու փետ դնելու կարիք էլ չի լինում։ Էս մոլախոտ ա, էս հեչ, բայց էս գարուխիս ա։ Վայ, լավ ես արել, որ դու ես եկել։ Կարող ես դիել ես դու։ Հա։ Վայ, ինչ լավ ա։ Էդ էլ էդ։ Ա, սաղ դուրս ա եկել, վայ։ Տեսեք, մարկով բոլորը դուրս են եկել։ Ընդիր։ Ես էլ ասում եմ, մի քիչ շատ գցեմ, որ հանկարծ դուրս էլ չգա։ Ինչքան էլ դուրս չգա, հողս չմնա դատարկ։ Սաղ դուրս ա եկել։ Վայ, մամուչկի։ Շատ լավ ա։ Հետևորդներիս ասածնին փաստորեն ստացվում ա էլի։ Էս էլ։ Տեսակ, բոլորը դուր։ Էլ էս մինին, էս մինն է սիրա հողից դուրս մնացել։ Ոյ, արի դու դավայ։ Մտի մոտը կարող ա էլի դերձելես։ Մի խոսքով բոլորը էս էլ ա։ Տեսեք, օպա, օպա։ Վայ, ինչ լավ ա։ Առայժմ դեռ միայն վարելու, մաքրելու ու ամրացնելու գործերով ենք զբաղված, ճիշտն ասած, բայց որ արդեն տենում ես ցանքսից էլ դուրս ա եկել, այնքան լավ զգացողություն ա, չեք պատկերացնի։ Եկեք հասնենք, բայց չեմ հիշում ինչը ոնց ա, այս մեկում դեռ դուրս չի եկել։ Այս մեկում սա միթն էր, դեռ դուրս չի եկել։ Այս տարածքում ամենավերջինը ցանել եմ սա միթը, սանել եմ ցամիթը, ցանել եմ սա միթը։ Օպ, օպ, օպ։ Ինչպես ի սկզբանե ասել եմ ու հիմա էլ ցույց տամ, որ համոզվեք, կոտի մը ցանել եմ բավականին ուշ, բայց ամենա լիքը դուրս եկածը իրա մոտ է, տեսեք։ Ինձ թվում էր, թե շատ քիչ եմ շաղ տալիս, որ այսքան խիտ դուրս չգա, բայց փաստորեն սերմը լավն ա եղել ու տեսեք ինչքան լավ դուրս ա եկել։ Այստեղ էլ մարոլն ա, եթե ճիշտ եմ հիշում։ Էս էլ ա, արդեն դուրս են եկել, էս երկտերևանինները իրանք են։ Սոխի սերմն էլ քանի որ ավելացել էր, այ այսպես եզրին մի քանի հատ դրել եմ ու սրանք էլ են դուրս եկել։ Բացի դա, այստեղ սոխս լրիվ դուրս ա եկել։ Հիշում եք, չէ՞, իրար հետ ենք ցանել, այ այսպես մարկի թմբի մասում ու բոլորը դուրս ա եկել, էս ա կսիրունան ա, սիրուն այգիս։ Այստեղ էլ մի հատ ցելոֆանը մի կողմ քաշեմ, տնամ տակին ինչ ա կատարում։ Այստեղ մաղադանոսն ու համեմն ա եղել հաստատ, ներքևում գազարը։ Դե արի։ Էս էլ ա դուրս եկել։ Հատուկենտ, տենց շատ, աղջի ջան։ Հոյ։ Էս ինչ լավ ես արել, որ դուրս ես եկել։ Հաբաս։ Հələ դու էլ արի։ Սպասի, քար եմ դրել։ Քշ, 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 այդ որտեղով եկար, կորի դե։ Քշ։ Ճուտիկ ջան, բայց էս ի՞նչ ա տնաս վնաս տվել սրան։ Սիրելի հետևորդներ, սա ռեդիսն ա, ասել հրաչիս, բոլոկներն ա, կլոր սորտը։ Սրա սերմը պատվիրել եմ Վալբերիսից ու շատ ուրախ եմ, որ դուրս ա եկել։ Այստեղ էլ ունեմ։ Այստեղ լավ չէի սարքել ու այսպես քանդվել ա, ծանր ա եղել հողը, իսկ այն երկաթները, որ պիտի ձիգ պահեին, չեն կարացել պահեն, փլվել ա։ Սա էլ ուրիշ սորտ բոլոկներ ա, երկար-երկար։ Սա էլ ա դուրս եկել, էլի Վալբերիսից պատվիրած սերմ ա եղել։ Էս էլ հիվանդ ճուտիկը, էս էլ ա դուդուզ կերել են, էն ինչ ախի անց։ Վա, հետաքրքիր ա։ Նեղացել ես։ Ճիպ, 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 ելա տնամ, էսա կբռնեմ, կտնամ քեզ, էդ ինչ ալել։ Վայ, սիրելի հետևորդներ, էս էլ ռեհանս ա։ Իմիջիայլոց, շատերը, էս էլ ա Վալբերիս, շատերը գրել էին, որ կանաչ ռեհանն ա դուրս եկել, խի եք սուտ խաբում գնորդին, խի չեք ասում, որ կանաչն ա, բայց հլա տեսեք։ Լավ, էլ մանուշակագույն ա, ասեցեք որ։ Տեսեք, մարկերով ցանել եմ, հենց մանուշակագույնն էլ դուրս ա եկել։ Հեսա, մարկով երևում ա, հեսա։ Հեսա։ Մի խոսքով էդ էլ ա, լավ էլ դուրս եկել։ Սաղ ցանքսերս գրեթե դուրս ա եկել ու մի երկու օր էլ անցնի, մտնենք մայիս, կցանենք կարտոֆիլը անպայման, բայց այնքանի որ տաքությունը լավը չի, ջերմաստիճանը չի բարձրանում, քշ, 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 քշ։ Այն բաժակների մեջ, ամանների մեջ ցանած սերմերս դեռ նոր, նոր երեկ արդեն ասեցի, դե լավ, էլի քանի օր ա ցանած ա, նիուժելի մի երկուսը չի ծլել, մի հատ տնամ, խիղճս հանգստանա։ Բացեցի, տեսա, դրանք էլ են ծիլ տվել արդեն, բայց առանց ձեզ ցանել եմ վարունգ, էլի բաժակների մեջ, ուրիշ սորտի վարունգ, էլի պատվիրել էի, այլ սորտ ա, էլի մեր էս տեղականները չի, մի տուփի մեջ 10 հատիկ սերմ էր, 10 վարունգի սերմ, սեմուճկից փոքր, արևածաղկի սերմից փոքր, ու 10-ն էլ ծլել էր։ Տանը մի ամանի մեջ, թրջել էի անձեռոցիկն ու վրեն ցանել, ասացի՝ իզուր չտանեմ բաժակների մեջ ցանեմ, էլի կարող ա դուրս չգա, իզուր չզբաղեցնեմ այդ ամանները, մի հատ տնամ ծլում ա, չի ծլում նոր, բայց 10-ն էլ ծլել էր։ Երկար, ուրիշ անուն ունի, կաշխատեմ հաջորդ հոլովակներում անպայման ասեմ անունը, որ ովքեր ուզենան պատվիրեն։ Ցանել եմ նաև խտա, խտան շատ ուշ ծլեց, բայց էլի ծլում էր, դեռ բոլորը չէր ծլել, բայց որ տեսա, որ արդեն սկսել ա ծլել, դրանք էլ եմ բաժակների մեջ ցանել ու երեք բան։ Խտա, հա, երկու սորտի վարունգ ու խտա, ու մամայիս վարունգից։ Ժողովուրդ, էստեղ էլ ա ցանքսերս ցանած։ Այսօր դեռ չեմ ջրել, բայց չեմ հասցրել։ Աշխատանքից մինչև եկել եմ։ Բայց դե մեկը լավ չի ծլում էլի, ինչերն եմ ցանել, սաղ արանքում իրանց թղթերը թողել եմ, որ հետո հասկանամ որը որն ա։ Տեսեք, դե հո այսքանը չի լինի։ Մի հատի մեջ մի քանի սերմ եմ դրել, կհիշեք, էսա, մի հատն արդեն լավ արտահայտված երևում ա։ Սա ինչինն ա, էս ասեմ։ Սովորական պամիդոր, վրեն եմ գրել այդպես։ Սովորական պամիդոր։ Սրա մեջ էլ արդեն դուրս եկած կա, սա էլ։ Ահա, պատիսոնս էլ ա դուրս եկել։ Տեսեք։ Մի քիչ դեռ քոսոտ ա, բայց էսա։ Էլի մի քանի սերմ ա, հույս ունեմ դեռ դուրս կգա, չեմ ուզում հողին բզբզամ։ Ահա, էստեղ ինչ ունեմ, էսա համոզվեմ մի հատ սաղով։ Էս ինչ ա, լոլիկն ա, չերի, դեղին, գազարագույն դեղին լոլիկն ա, դեռ դուրս չի եկել էսա։ Էս ամբողջ ամանների մեջ մնաք էսա։ Այ, չի տաքանում, որ տաքանա, սա աղել դուրս կգան, բայց դե ինչ անեմ։ Եղանակը մս հետ գոնկի ա մտել։ Օհո, ահա, բոլորը ծլում են, ուռա։ Տեսեք, անհամբեր եմ էլի, սայ, ծլել ա։ Թե էս որ վարունգն ա, դե, ով գիտի, ասածած գիդրու տեղը պարտադիր չի գիտաս, որ դուս կյա կտնաս, հա, բոլորն է էսա, արդեն երևում ա, քանի որ քիչ եմ ծածկել, երեսից արդեն փոքր-փոքր բարձրացել ա հողը ու երևում ա։ Էստեղ էլ վերջի պարտիա ցանքսերս ա, որը որ ասեցի առանց ձեզ եմ ցանել։ Էս ինչ ա որ, այ թե չէ։ Ու տեսեք, վռազում էի, լավ չեմ ծածկել։ Ծլած վարունգը, լա տեսեք, այ, դնելուց հետո տեսեք ինչքան ա ծիլը երկարել։ Բայց դե չարչարը մամա իրան, այ մամաչկի, սա ցանել է սիլա դուսկե էլի։ Նգերան եմ։ Էս էլ սա, թաթուլը չպրծավ, այգին գա անցնենք ներկելու գործին, որովհետև առանց իրան չեմ կարա ներկեմ, որովհետև ամբողջ այդ երկաթային մասը պիտի մի հատ, չգիտեմ ինչով մաքրի, որ վրից կրասկեն լավ բռնի, ներկը լավ բռնի, դրա համար էսպես պտտվեցի, մինչև գա։ Եկ, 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 ես ձեր գերամաննին, էսա, այնքան տա մոտ եք կուշտանաք։ Ահա։ Աղջի ջան, չեմ նկատել, որ ձեր ջուրը պրծել ա, սրանց ջուրը պիտի չպրծնի, է։ Ցնցողից ջրից լցնեմ, թող խմեն։ Ահա։ Եկ, եկ, սովել եք։ Լավ չեմ նայել այսօր ձեզ։ Եկ, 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 եկ։ Եկ, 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 եկ։ Հա, համբերեցեք, լավ։ Սաղիտ էլ հսնիլդի։ Ճուտիկներ ջան, եկեք։ Ահա։ Համել մի հատ հաշվեմ։ 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20, 22, 24, իա։ Էս ուր են ճուտիկնիս, մի րոպե։ Եկան, 25, 26, 27, բայց պիտի էլի լինեն։ Սպասեցեք, տնամ, ստեղ էլ կա ճուտիկ, թե չէ։ Էս ուր են բա մնացածս։ Վայ, դմբլոնի, բա գնացեք, վխծա գիտացի թե կաք ոչ։ Քշ, գնացեք կեր կերեք հիմարնի։ Աղջի ջան, էս ճուտերին էս ինչ ալել վր երկուսի պոչը նայա։ Ստեղով էլ մի հատ տնամ։ Չէ, չկա, դե հլա մի հատ էլ հաշվեմ։ Պիտի 32 հատ լինեն։ Դե հանգիստ կերեք հաշվեմ, լավ։ 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 17, 18, 19, 20, 22, 24, 26, 28։ Իա, չկարացի։ Գնամ տնամ, եթե Թաթուլին շատ գործ ունի, ես անցնեմ ուրիշ գործի է։ Իզուր ստեղ պտտվում եմ անկապ։ Համ էլ նեղացա։ Որ ճուտիկնիս վնասված են ինչից։ Բայց են ուր են ճուտիկնիս, լավ ես կտնաս։ Հա, հա դե թե չէ։ Դե փետերը դու։ Կարող է ներքև գնա։ Հա։ Բա յուր, հա, ներքև էլ գործ կար դեռ։ Դե մաքրեմ կրասկով քսեմ։ Բա ով։ Իրա ես։ Ահա։ Դու տը հարեն դի ինչ կա։ Աչի շեշ ես մարդը։ Ինչ դու ես ընդի կացը։ Օմուդս։ Օմուդիս։ Յա, հիլա հեռու տնեմ, օմուդիս են հատեր։ Յա։ Էս իմ հույսը հավադարնա։ Սրա պիտի աչքի լիսի պես պահենք։ Շեշը։ Էսքան ներ թե էլ պետք է։ Հա, հրե դվր գցել ես։ Սրանք վառվիլ դի, չէ՞, թե պիտանի զատ կա ստի։ Հա, իսկականն է։ Ստեղ նորից կպցնեմ, թե չկպցնեմ։ Վերը։ Ես իմ։ Էսքան էլ հին ա, չուրացած, փթռակ, վախիրը ծանդր։ Կիսով մի հատ կպցնեմ, հա։ Ասա ոնց տանեմ։ Ասա ստար դե տար։ Ծանդրնա։ Սիրելի հետևորդներ, էս էլ իմ այնքան գլուխ տարած փոքր, ինչ ասեմ, ոչ վառոդ ա, ոչ դարպաս ա, ոչ այդպես թեթև մի բան էլի, այնքան որ մեր էս կողմն էլ փակ լինի, կենդանիներ չգան, պոդոքս վրան գնեմ։ Հիմի անցնենք սիրուն գործին, քանի մութը չի ընկել, մի հատ սիրուն գունավոր ներկենք, էս մի տարածքն էլ մի քիչ սիրունանա, ինչ կասեք։ Ասում եք այո։ Հա, փակիչ չունի փաստորեն չփարին։ Փակիչը ուժ դենք սարքել։ Խի՞տ հատ, բայց հողն ա, հա։ Այդքան հողը դե հեսա կանենք, այդ Ասում եմ, մի քիչ ռաստվարից էլ կացես, կխառնես, նորից կացես, նորից կխառնես։ Կարող ա ածես, չէ, ածել չի։ Ահա։ Երկու օր ա որ սարքել ա այս դարպասը, դարպաս եմ ասում, չգիտեմ ամ թե մեծ ա, ինչ ասեմ, դռները։ Արդեն ժանգոտել ա սետքեն։ Չաղա երկու տակ պիտի կիսվի։ Կամ էլ լավ չեմ խառնել ջրի կամանակ ռաստվարիցելն։ Հեսա մի հատ էլ փորձեմ հələ ավելի թանձր ու պարզ կլի։ Ես իմ թե ամեն դեպքում լավ չփռնավ չի էս երկաթը։ Գնացին հորթերին։ Ինքնուն արեք, հա։ Ընդամենը 400 դրամ կարան դիքոք մոտ։ Հա, բոլա, էլի, ինչ ես ուզում, ինչ ես ուզում։ Գինամ մարոժնի։ Թևա այս ցրտով ու մարոժնի։ Թռի։ Գնաց իմ համար երկու հատիկ կառնեմ, երկու հատիկ ուտեմ։ Ու մի հատիկ էլ սոկ։ Այ ես քո ինչն եմ ասել, հայդե։ Լավ, եկեք ձեզ հաջող անեմ, քանի զարյադկա էլ ունեմ, մնացել է 3%։ Սիրելի հետևորդները, ովքեր նոր են միացել ալիքիս ու հավանում են հոլովակներս, բաժանորդագրվեք, լայքեք, գրեք մեկնաբանություններ, հետագայում լիքը ավելի հետաքրքիր, ավելի լավ ու գունավոր հոլովակներ են ձեզ սպասվում։ Իսկ ես սիրում եմ բոլորիդ ու չէ, մնացեք բարով, վերջումն ասեմ, հրավեր ունեմ էլի ուրիշ տեղերից, մի քանի տեղ էլ ես եմ խոսացել, քանի որ սիրուն տեղեր ա, ուզում եմ գնամ, նկարահանեմ, բերեմ, ձեզ ներկայացնեմ, տնակ ինչքան լավ տեղեր ունենք, ինչքան լավ մարդիկ ունենք, ինչքան աշխատասեր մարդիկ ունենք ու գնալու եմ ոչ միայն Շամշադին, այլ Տավուշում ուրիշ տեղեր, այլ Տավուշից դուրս Գեղարքունիքի մարզ, որտեղ եւս մեծ հաճույքով սպասում եմ թե երբ պիտի պայմանավորվենք ու գնանք, գնալու եմ Արտաշատ, գնալու եմ որտեղ որ կանչեն։ Հիմա մի քանի հատ հրավեր ունեմ, մի քանի հատ մարդկան, մի քանի մարդկանց հետ էլ ես եմ խոսել որ գնամ, այնպես որ ձեզ հետաքրքիր ու լավ հոլովակներ են սպասվում։ Իսկ հիմա սիրում եմ բոլորիդ ու մնացեք բարով։